Սևանից ջուր բաց թողնելու ընթացքում հանձնարարական էինք տվել աշխատանքային խմբը, որպեսզի ուսումնասիրենք։ Այս պահի դրությամբ Սևանից բաց է թողնվել 140 միլիոնից մի փոքր ավել ջուր, և ամենայն հավանականությամբ էլ կարիք չի լինի, եթե լինի, էլ շատ փոքր ծավալների մասն է խոսքը գնում։ Եվ ըստ էության մենք ոչ միայն լրացուցիչ ջրի կարիք չունեցանք, այլ մոտ 30 միլիոն խորանարդ մետրով պակաս վերցրեցինք, որը մոտավորապես հավասար է այն ծավալին, ինչ որ անցյալ տարի ավել վերցրել էինք, այսինքն ոչ միայն այս տարի ավել չենք վերցրել, նախորդը նույնպես կոմպենսացրել ենք։ Նաև ուզում եմ նշել, որ այս պահի դրությամբ 5 սանտիմետրով ավել է Սևանա լիճը, և շատ ավելի բարձր կլիներ մակարդակը, եթե բնակլիմայական պայմանները մոտ լինեին միջին տարեկան ցուցանիշների, բայց կանխատեսումներով մենք կունենանք դրական հաշվեկշիռ, և մանրամասը տեղեկանք ունենք պատրաստած, որտեղ նաև նշված է պահանջարկը, որ ներկայացվում է ջրային կոմիտեի կողմից, այդ 32,000 հեկտարի մասով, այնտեղ որոշ թվեր կան, որ մենք կներկայացնենք, կարծում ենք, որ ջրապահանջարկը որոշակի չափով կարող է նվազեցվի հաջորդ տարիների համար։